Սեպտեմբեր 27-ից Արցախի նկատմամբ Ադրբեջանի սկսած ռազմական գործողությունները միջազգային լրատվամիջոցների հիմնական գլխագրերում են։ Փորձագետ Իզաբել Շատոյանն ընդգծում է, որ հիմնական արձագանքը թե փորձագիտական, թե պետական մակարդակով ավելի շատ համընկնում է հայկական երկու կողմերի հնչեցրած դիրքորոշումներին։ Դատապարտում են բռնությունը, ռազմական գործողությունը և կոչ են անում վերադառնալ բանակցությունների սեղան։ Իհարկե, բացառությամբ աշխարհում մի երկրի՝ Թուրքիայի, որը հանդես է գալիս Ադրբեջանի անվերապահ աջակցությամբ։ Իհարկե, մեզ համար նորություն չէ Թուրքիայի նման գործելավոճը։ Փորձագետն այս հարցում որակական փոփոխություն է նկատում։ Եթե նախկինում Թուրքիայի աջակցությունը հիմնականում սահմանափակվում էր քաղաքական և դիվանագիտական մակարդակներում, այժմ արդեն խոսքն անմիջական մասնակցության մասին է։ Մասնավորապես ադրբեջանցի զինվորների հետ սահմանին այժմ կռվում են թուրք զինվորներ, ռազմական ոլորտի մասնագետներ, հրահանգիչներ, ինչպես նաև խոսքը գնում է թուրք զինյալների գրոհայինների մասին։ Հատկանշական է, որ միջազգային մամուլը հենց այս կետին էլ ուշադրություն է դարձնում։ Ռոյթերսի այս հոդվածում ներկայացվում է, որ Թուրքիան սիրիացի ապստամբներ է ուղարկում Հայաստանի հետ ծրվող հակամարտությունում Ադրբեջանին աջակցելու, քանի որ Անկարան խոստանում է սատարել իր մուսուլման դաշնակցին։ Այդ մասին պատմել են հենց երկու սիրիացի ապստամբներ, նշելով, որ իրենց խոստացել են ամսական մոտ 1500 ամերիկյան դոլար։ Մինչ ռազմական գործողությունների մեկնարկն էլ միջազգային լրատվամիջոցների, հիմնականում Թվիթերյան հարթակում քննարկվում էր այն հարցը, որ Թուրքիան հավաքագրում է գրոհայինների Ադրբեջան տեղափոխելու Հայաստանի դեմ կռվելու նպատակով, սակայն այժմ միջազգային լրատվամիջոցները ավելի առարկայական են այս հարցին առադառնում, որոշակի ապացույցներ կան, օրինակներ են նշվում։ Փորձագետն ուշագրավ է համարում, որ միջազգային լրատվամիջոցներն անդրադառնում են նաև զինյալների հավաքագրման մեխանիզմներին։ Գրոհայինները հավաքագրվում են թուրք-սիրիական սահմանին, այնուհետև տեղափոխվում Թուրքիա, դրանից հետո Ադրբեջան։ Ինչու է միջազգային հանրության համար հատկապես այս գործելավոճը հետաքրքիր։ Շատոյանն ասում է, դրան նպաստել է վերջին ամիսներին Թուրքիայի ապակառուցողական գործողությունը տարբեր տարածաշրջաններում, սկսած Լիբիայից, իսկ մինչ Ադրբեջանը փորձում է այլ երկրներ գրոհայիններ ներգրավել իր սադրիչ գործողություններում, հայ տղաներն անգամ մեր նկարահանման պահին էլ նման բարձր տրամադրությամբ գնում են կամավոր հայրենի հողը պաշտպանելու։ Նարեվ Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։